Ափսոս։ Տարոն Չախոյան։ Տիկին Մանուկյան, քիչ առաջ դուք եւ ձեր գործընկերները 2026 թվականի թոշակների բարձրացումը որակեցիք որպես ընտրակաշառք։ Ի գիտություն ձեզ ասեմ, որ 2018 թվականին, երբ նվազագույն կենսաթոշակը ընդամենը 16,000 դրամ էր, այսօր հասել է 57,000 դրամի։ Ձեր Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Միայն վերջի 4 տարիների, միայն վերջի 4 տարիների ընթացքում 4 անգամ վերանայվել է կենսաթոշակները։ 23 թվականին 36,000 դրամ է դառել նվազագույն կենսաթոշակը, 24 թվականին ներդրվել է քեշբեքի համակարգը, 25 թվականին այդ համակարգը երկարաձգվել է եւ 26 թվականին դառել է նվազագույն կենսաթոշակը 46,000 դրամ, պլյուս քեշբեքը մոտ 57,000 դրամ։ Սա ի գիտություն եւ կխնդրեմ պատասխանել, արդյոք այս ամենից հետո նաև հաշվի առնելով, որ 2018-ից մինչ օրս թոշակները 7 անգամ վերանայվել են, դուք էլի համարում եք, որ թոշակների բարձրացումը դա ընտրակաշառք է։ Եվ երկրորդ հարցը, տեսեք ինչ է ստացվում։ Միջազգային հայտնի գործակալությունները, չգիտեմ, տեղյակ եք, ծանոթ եք, թե չէ, Fitch, Moody's, Հայաստանի վարկունակությունը գնահատում են կայուն եւ դրական հեռանկարով։ Այսինքն Հայաստանը համարում են մի պետություն, որը կարող է վարկ վերցնել կայուն հեռանկարով եւ մարել այդ վարկը։ Ասեմ ավելին, քիչ առաջ թարմ տվյալներ ստացա, որ 26 թվականի երկրորդ եռամսյակում տնտեսությունը Հայաստանի շարունակում է աճել եւ երկրորդ եռամսյակի հնան, ի տարբերություն նախորդ տարվա երկրորդ եռամսյակի, աճել է 6,7%-ով։ Հիմա այս ամեն ինչի զուգահեռ ձեր գործընկերները փորձում են հասարակությանը, հանրությանը սարսափեցնել, վախեցնել ինչ-որ սնանկությունով ու Լիբանանի օրինակով։ Որքան եք ողջամիտ համարում դա։ Պարոն Չախոյան, մենք հարցերն այնքան շատ էին, փորձեմ հիշել։ Սկսենք նրանից, որ մենք իշխանության չենք եղել, Սերժ Սարգսյանը մերը չէ։ Բացի այդ, եթե դուք ձեր նախընտրական ծրագրերը իրականացրել եք եւ թոշակներ եք բարձրացրել, դուք ինչ եք սպասում, որ մենք ձեզ գովենք, բա ինչ պիտի անեիք։ Երբ որ բյուջեն հաստատվում է ու կենսաթոշակի բարձրացման տող չի լինում, որը էական ծախսային հոդված է, ու հետո այդ տողը ավելանում է ընտրություններից անմիջապես առաջ, ինչ պիտի ասենք, չեմ հասկանում։ Ինչ վերաբերում է Fitch-ին, Moody's-ին, իհարկե գիտեմ, տարիներ շարունակ Տաշիր ընկերությունների խմբի հայաստանյան ամենախոշոր ակտիվը շատ ավելի բարձր վարկանիշ է ունեցել, քան Հայաստանի Հանրապետությունը, եւ այն տնտեսական աճը, որով այդքան պարծենում եք, պայմանավորված է արտաքին գործոնով։ Երբ այդ արտաքին գործոնը էլ չլինի, մենք մի հատ կհասկանանք այդ տնտեսական աճը ինչի վրա էր կանգնած։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Մանուկյան, դուք դիրքավորվել եք որպես ծայրահեղ ընդդիմություն։ Որդեգրել եք մի քաղաքականություն, երբ ամեն անգամ փորձում եք բերել, նկարագրել, ստեղծել մի ծայրահեղ իրավիճակ, սարսափեցնել հանրությանը, որ այ տեսեք, էս ինչ սարսափելի տեսարանն է սպասում ձեզ, բայց մենք գալիս ենք ձեզ փրկելու։ Նույնն էլ էս ամեն ինչն է։ Այդ սնանկության մասին օրակարգը ամբողջությամբ կեղծ է։ Իրականության հետ կապ չունի։ Իսկ ինչ վերաբերում է թոշակները բարձրացնելուն, մենք թոշակները մեր նախընտրական ծրագրով բարձրացրել ենք եւ այո, շարունակելու ենք բարձրացնել։ Մենք ձեզ ասում ենք, որ չասեք դա ընտրակաշառք է, չենք ասում շնորհակալություն հայտնեք մեզ։ Մենք ասում ենք մի որակեք դա ընտրակաշառք, որովհետեւ դա չի կարող լինել ընտրակաշառք։ Եվ մի փոքրիկ նկատառում էլ, ինչպես եք վերաբերվում նրան, խնդրում եմ մի քանի վայրկյան ավելացրեք, ինչպես եք վերաբերվում նրան, որ քիչ առաջ ասեցիք, որ դպրոցների երկարաժամկետ շինարարությունը, երբ շինարարությունը երկարում է, դա ունի իր վնասակար էֆեկտները հասարակության վրա, տնտեսական էֆեկտ է թողում, այս կողմ, այն կողմ։ Ինչպես եք վերաբերվում նրան, որ ձեր առաջնորդը կամ նրա ընկերությունը 14-ից 15 տարի միայն մի հատ կրկեսի շենք էր կառուցում։ Շնորհակալ եմ։ Հարգելի կներեք, էլի, հարգելի գործընկերներ, էլի չեմ ընդհատում, բայց խնդրում եմ հետևեք ժամատախտակին։ Պարոն Չախոյան, ինչ վերաբերում է կենսաթոշակներին, այո, որակել ենք եւ որակելու ենք որպես ընտրակաշառք, արդեն ասեցի ինչու, որովհետեւ եթե բյուջեով դա նախատեսված չէր եւ ընտրություններից առաջ այդ հոդվածը առաջանում է, այն ոչ այլ ինչ է, քան ընտրակաշառք։ Դե իմ գնահատականն է, դուք կարող եք համաձայնվել, կարող եք չհամաձայնվել։ Ինչ վերաբերում է դպրոցները զուգահեռ անցկացնել կրկեսի շենքի հետ, կրկեսը կառուցվում էր մասնավոր ընկերության միջոցներով, դրա համար պարտք չէր վերցրել պետությունը եւ ոչ էլ երեխաները սպասում էին, որ դպրոց կամ մանկապարտեզ գնային, համեմատությունը չեմ համեմատելի չեն։ Դավիթ Ղազինյան։ Տիկին Մանուկյան, պատասխանելուց ես հասկանում եմ, որ ձեր վրա հոգեբանական տարբեր մասնագետներով եւ ոչ մասնագետներով, բայց նաեւ պրակտիկ արդեն փորձ ունեցող, ինչու ոչ նաեւ հոգեբանական տեռոր է իրականացվում, բայց շատ լավ է ընթանում, դուք հանգիստ, դուք պետք է ընդամենը ասեք, երբ որ կառավարության ղեկավարն ասում է, դե 10,000 բարձրացնենք, ծախսելու ձևը չգիտեն, եւ պետք է ասեք, որ փող չկար, պետք է ասեք, որ թոշակը բարձրացնելուց հետո, որ մինչեւ նախընտրական արշավը որոշում են գնան մարզեր պտտվելու ու ամեն անգամ ասում են՝ թոշակդ բարձրացել է, լավ ես, Լառնակա գնացիր եկար, թե հələ չես գնացել։ Էս պետք է ասեք։ Եվ երկրորդը, եթե լիներ նորմալ իրավական պետություն, հարգելի գործընկերներ, միանշանակ դրա մասով լինելու էր իրավական, հանցակազմ պարունակող քրեիրավական արձագանք։ Միանշանակ, ես համոզված եմ, որ ինչ-որ մի օր դա լինելու է, բայց ավելի շատ դրա մասին չէի ուզում խոսել։ Ինչ վերաբերում է պատավատապետությանը, ես, պարոն Աղաջանյան, ուղիղ ասեցի, որ այո, կրճատում արել եք, խնդրում եմ, հորդորում եմ ուշադիր լինել իմ խոսքին եւ հիշել 15 թվականի ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի 30-ից 35 ծառայական մեքենա հատուկ պահպանության ենթակա անձանց համար։ Եվ զանգել էր, թե գրել էր Դանիայի խորհրդարան, այնտեղից անուն ազգանուն էր տվել, չեմ հիշում, պատասխանել էին մի մեքենա, անգամ այդպես դրամատիկ ներկայացնում էր այս ամբիոնից, որ ասում եմ, ձեռ ես առնում, հələ լավ հիշի այդ Դանիայի պաշտոնյային, եթե կարիք լինի, տեսանյութը կտամ։ Այնպես որ դուք ձեր հարցերը ձեր ղեկավարին տվեք, թե ինչու է այդպիսի հայտարարություններ արվել ու այսօր ինչքան երևի թե մենակ իր, այսպես ասած, ավտոշարասյունն է այդքան մեքենաներից բաղկացած։ Տիկին Մանուկյան, ինձ այլ հարց է ձեր հետ կապված։ Դուք ինչպես եք վերաբերվում բյուջեի ծախսման այդ քողարկված տողերին, որոնք չեն հրապարակվում։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ղազինյան։ Նորից պիտի ասեմ, որ տարիներով ոլորտում աշխատած, ֆինանսական ոլորտում աշխատած մարդ, բյուջե սարքած մարդ, մի քիչ լավ չեմ պատկերացնում այդ գաղտնի տողերը։ Հուսանք, երբ որ կսկսենք հանձնաժողովում աշխատել եւ ինչ որ լույս կսփռվի այդ գաղտնի տողերի վրա, գուցե կհասկանանք ինչի են գաղտնի եւ ինչքանով են արդարացված։ Արձագանք։ Տիկին Մանուկյան, ես ձեզ ճանաչում եմ ու ես երբեք չեմ սիրում խոսքեր շռայլել։ Ինչպես տեսնում եք, մեր թեկնածուն կին է եւ մենք բոլորը շատ մեծարում ենք եւ հարգում ենք կանանց, ձեր տպավորությունը սխալ է իմ մասին։ Ես համոզված եմ, որ դուք ձեր համառությամբ եւ մի շատ կարեւոր հանգամանք կա, գիտեք, անդադ ինչ որ տենց կծելով, կպրելով ձեր իշխանությունը, չգիտեմ, մարդ, որը երբևէ որևէ կապ չի ունեցել, այդ մարդուն ճիշտ չի իմ կարծիքով, որովհետև ես չեմ կարող օրինակ ՀՊ-ականներից ինչ որ մեկին, որը որևէ ձևով որևէ կապ չի ունեցել ինչ որ իշխանության հետ, ուղղակի կանգնեմ ասեմ, այս իշխանության հետ կապ ունես։ Ձեր համառությունը, իսկ ես նկատել եմ դա, նաև ձեր տարբեր բիզնեսներում ներդրում է այդ բիզնեսների հաջողության մեջ, ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ձեր ընտրվելու պարագայում կլինի շատ ավելի շահեկան վիճակում, բայց համ էլ ձեր տեղը չեմ կարող ասեմ, չեմ խնդրում, որ չընտրեք։ Շնորհակալ եմ, պարոն Ղազինյան։ Աղվան Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Տիկին Մանուկյան, ձեր ելույթից հետո նախագահությունում արձագանքեցին, վատ ելույթ չէր։ Կարծեմ սխալվում են, փայլուն հրաշալի ելույթ էր։ Բայց իմ հարցը ավելի վերաբերելու է ձեր ելույթի սկզբի մասին, երբ որ խոսում էիք պարոն Հայկ Ֆարմանյանի արժանիքների մասին։ Տիկին Հովսեփյան, դուք ծնունդով Վայքից եք։ Մանուկյան։ Մանուկյան, ներեցեք, ծնունդով Վայքից եք, քրեական ենթամշակույթով ասած, նախկին Ազիզբեկովի շրջանից։ Ամենայն հավանականությամբ խոր արմատներով խոյեցի եք, ինչպես ես, եւ վստահ եմ, որ եւ ձեր խելքը, եւ ձեր կազմակերպական ունակությունները ընտրվելու պարագայում կարդարացնեք այդ աշխատանքում։ Բայց տեսեք ինչ է կատարվում։ Ըստ սահմանադրության, ըստ կանոնակարգ օրենքի, հանձնաժողովների նախագահներ առաջադրում են խմբակցությունները եւ ենթադրում եմ շատ բնական է, որ Ուժեղ Հայաստան խմբակցությունը իր առաջի ընտրությունը, առաջին եռյակի ընտրությունը պարոն Ղազինյանի, պարոն Ֆարմանյանի, տիկին Հովսեփյանի, նախընտրաբար ընտրել է այն մարդկանց, որոնք եւ ավելի պրոֆեսիոնալ են համեմատության մեջ եւ ավելի լավ կարող են անել այս պետական գործը։ Կրկնում եմ, վստահ եմ, որ դուք գուցե ավելի լավ կաշխատեք, քան պարոն Ֆարմանյանը։ Բայց ինչ է անում քաղաքացիական պայմանագիր, այս ծայրահեղ կուսակցությունը, որը ոչ միայն իբրև հավաքականություն կտտանքների ենթակա է անընդհատ, այլև ասում է, չէ, մեզ համար կարևորը պետական շահը չի, մեզ համար կարևոր չէ, որ այդ հանձնաժողովի նախագահը լավագույնս կանի այդ աշխատանքը։ Մենք ունենք այլ մոտիվներ։ Ժամանակ, պարոն Վարդանյան։ Չախոյանի ժամանակը կես րոպե ավելացրեցիք, խնդրում եմ մի րոպե էլ իմ ավելացրեք։ Պատասխանեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Վարդանյան։ Այո, վայքեցի եմ, խոյեցի եմ, հպարտանում եմ իմ արմատներով, շատ մեծ հարգանքով եմ վերաբերում պարոն Ֆարմանյանին եւ արդեն մտահոգությունս հայտնել եմ նման պրոֆեսիոնալին այդ պաշտոնում չընտրելու հետ կապված։ Այսքանը երևի։ Արձագանք։ Շնորհակալ եմ, որ չավելացրեցիք իմ ժամանակը։ Խնդրեմ։ Արձագանք ունեք։ Տիկին Մանուկյան։ Ոչ։ Սարգիս Խանդանյան։ Շնորհակալություն։ Տիկին Մանուկյան, մի քիչ առաջ դեղ սրտեցիք, որ դպրոցն ու մանկապարտեզը կրկեսի հետ համեմատեցին, բայց դուք էլ ձեր խոսքում Տաշիր ընկերությունների խումբը Հայաստանի Հանրապետության հետ համեմատեցիք։ Խնդրում եմ մի քիչ հետևողական լինենք, թե ինչը ինչի հետ ենք համեմատում, բայց ձեզ հարց չունեմ, ուղղակի խնդրում եմ ձեզ, քանի որ դուք եք ամբիոնի մոտ կանգնած, տիկին Ղահրամանյանին փոխանցեք, որ դուք ճիշտ եք հասկացել պարոն Արայիկ Հարությունյանի ասածը եւ ինքն է սխալ հասկացել ու կարիք չկա սրբագրումներ անելու կամ արդարանալու, որովհետեւ իշխանությունը ժողովուրդն է ու մենք այստեղ ժողովրդի ներկայացուցիչներն ենք, յուրաքանչյուրս մեր համամասնությամբ։ Մենք կառավարող ուժն ենք, դուք ընդդիմադիր ուժերն եք, եւ մենք ներկայացնում ենք ժողովրդին եւ դրա բերումով է, որ մենք ենք կառավարություն ձևավորում։ Ես ողջունում եմ, որ դուք ձեզ եւս համարում եք իշխանության մաս, շարունակել եք այդպես համարել։ Շնորհակալ եմ։ Պարոն Խանդարյան, քանի որ դուք ինձ հարց չուղեցիք, ես կարող եմ ձեզ հարց ուղղել։ Երբ եմ ես Տաշիր ընկերությունների խումբը համեմատել պետության հետ։ Դա ես վարկանիշի մասին էր խոսքը։ Հարգելի գործընկերներ, Հարցը հնչել էր, որքանով եմ ես տեղյակ այդ վարկանիշային ընկերություններից, ես այդ համատեքստում ասացի տեղյակ եմ եւ շարունակեցի։ Դա պետությունը ընկերության հետ համեմատել չի։ Վարկանիշի մասին էր խոսքը։ Արձագանք, հարգելի գործընկերներ, մի արձագանք եք տեղից, խնդրեմ, պարոն Խանդարյան։ Տիկին Մանուկյան, ցիտում եմ ձեզ, դուք ասացիք, որ Fitch-ի գնահատականներով Տաշիր ընկերությունների խումբը ավելի բարձր վարկանիշ է ունեցել, Ես նման բան չեմ ասել։ Հայաստանի Հանրապետությունը, կնայեք տեսագրությունը։ Moody's։ Moody's, կներեք։ Լավ, հարգելի գործընկերներ, եկեք այս քննարկումը նիստից հետո կանենք։ Հենց դա չէ, չէ։ Պատասխան ունեք, տիկին Մանուկյան։ Ալխազ Ղազա... Տիկին Մինասյան, պարոն Վարդևանյան, պարոն Վարդևանյան։ Ժամանակ։ Ալխազ Ղազարյան։ Շնորհակալ եմ շատ։